Լիբանանի հայոց թեմի առաջնորդ Նարեկ Արքեպիսկոպոս երեք այցելեց Անտիա շապատավերջին այցելեց Բուրջ ժամուտի քաղաքավարան, ուր դիմավորվեցավ քաղաքապետ Մարդիկ Պողոսյանի եւ քաղաքապետական խորհրդի անդամներուն կողմէ։ Լիբանանի հայոց թեմի առաջնորդ Նարեկ Արքեպիսկոպոս այցելեց Բուրջ ժամուտի քաղաքավարան, ուր իր բարի քալուստի խոսքի մեջ քաղաքապետ Մարդիկ Պողոսյան առաջին հերթին ողջունեց սրբազան հոր այցելությունը եւ շեշտեց, որ քաղաքավարանը միշտ նեցուկ կգանկնի քաղաքի մեջ գործող վարժարաններուն եւ մասնավոր ապարասկային միացյալ վարժարանին։ Անսավ, որ անհրաժեշտ է գործակցության ձիրը ընդլայնել եւ առանց դադամսելու, դժվարանալու եւ միջոց խնայելու օգտակար դառնալ ժողովուրդին։ Ապա Բուրջ ժամուտի քաղաքապետական խորհրդի անունով Ջորջ Գրիգորյան բարի քալուստ մաղթեց սրբազան հոր եւ հայտնեց, որ Բուրջ ժամուտը միայն հայապնակ չէ, այլ հայագերտ քաղաք է, ավելցնելով, որ Բուրջ ժամուտը ունի հատուկ ինքնություն եւ թիմակից, որոնց պահպանումը բոլորին բարդականություն է։ Ան հայտնեց, որ Բուրջ ժամուտի քաղաքապետությունը երկու առաքելություն ճշտած է. ծառայել շրջանի պարկավաճման, բարելավման, բարեզարթման և բարեգարկման, ինչպես նաև ծառայել շրջանի բնակչության, հասնիլ անոնց կարիքներուն, այլ խոսքով, մտավոր երդասարտական, մշակութային և հոգևոր գարույցներուն նեցուկ կանգնին։ Իր գարկին Նարեկ Արքեպիսկոպոս կնահատեց քաղաքապետարանին գործունեությունը, ավելցնելով, որ քաղաքապետարանը եկեղեցին, առաջնորդարան և շրջանի բոլոր գարույցները հարազատ դուն են իրեն համար, որովհետև ինք ժամանակին ապրած է այս շրջանի մեջ։ Ինչ որ առաջնորդարանը, քաղաքապետարանը և մեր բոլոր գարույցները կգադարեն, հայաբահբանում է, շեշտեց Նարեկ Արքեպիսկոպոս, ավելցնելով, որ ճիշտ է, որ Բուրջ ժամուտը միայն հայերուն չի պատկանիր, այլ զանազան համայնքներու պատկանող մարդիկ գաբրի շրջանի մեջ, սակայն մեր բարակային լիբանանցիությունը և հայաբաբանումը իրարուզ ու կորտված են։ Առաջնորդ սրբազանը ասավ, որ երբ հանդիպում ունենա քաղաքապետին հետ, կխոսին իրենց հաջողություններուն, ծրագիրներուն, մարդահրավերներուն և դակնապներու մասին, ավելցնելով, որ արդեն իսկ կարգմը ծրագիրներ ընթացքարած են, որովհետև քաղաքապետը իր պատրաստակամությունը հայտնած է քաղաքապետարանին ճամփով օգտագարելալու առաջնորդարանին, որուն համարալ սրբազանը գանխավ շնորհակալություն հայտնեց և օրհնելով քաղաքապետության գադարած աշխատանքը, հաջողություն մաղթեց քաղաքապետարանի բոլոր բաշտոնյաներուն։ Եթե կործակցինք, ամեն բան ավելի արդյունալից և բտղալից կդառնա, եզրափակեց սրբազան հայրը։